Ողջույն սիրելի ընկերներ, գործընկերներ, թիմակիցներ, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին դիտում են իմ այս տեսանյութը։ Ես Հովհաննիսյան Լուսինեն եմ, Faberlic ընկերության գործընկեր, զբաղվում եմ ցանցային մարքեթինգով եւ բացառապես on-line տարբերակով վարում եմ իմ սեփական բիզնեսը։ Ինչու on-line, որովհետեւ կան այստեղ շատ առավելություններ, իմ աշխատանքային ժամերը ազատ են, ազատ գրաֆիկով են։ Իմ ընտանիքի կողքին եմ եւ իմ սեփական բիզնեսի զարգացման համար ես անգամ պետք եղած ժամանակ 24 ժամ էլ կներդնեմ, որտեղ սա իմ բիզնեսն է։ Այսօր ուզում եմ մի փոքր խոսել ընկերության եկամտի տեսակների մասին եւ եթե դուք նայում եք տեսանյութը, ուրեմն ձեզ հենց կարծում եմ վերնագրից էլ, ինչպես վաստակել Faberlic-ում կամ ինչ եկամուտներ կան այստեղ, արդեն իսկ հետաքրքիր է թե մենք ինչպես ենք դա անում։ Եկամտի տեսակները բազմազան են, ես առանձնացրել եմ 3 հիմնական եկամտի տեսակներ, ամենաառաջինը դա ուրեմն արտահայտվում են եկամտի տեսակները նվերների տեսքով, բոնուսների, խաղարկությունների տեսքով, որոնցից կարող են օգտվել օգտվողները, հաճախորդները, մարդիկ, ովքեր պարզապես գրանցվել են պրոդուկտից օգտվելու եւ իրենց, ոնց ասեմ, չի հետաքրքրում բիզնեսը, գումար վաստակելը կամ այս ոլորտը ընդհանրապես չի հետաքրքրում։ Այդ մարդիկ, օգտվողները, հաճախորդները իրենք ստանում են այդպիսի եկամուտներ, ստանում են զեղչ, ստանում են նվերներ, բոնուսներ իրենց գնումների դիմաց եւ բավարարվում են այդքանով, որովհետեւ պարտադիր չէ, որ բոլորը գան ու բիզնես անեն։ Եկամտի հաջորդ տեսակը վաճառքն է, բոլորին շատ հայտնի վաճառք տարբերակը, որ մարդիկ այսպես վախեցած, օй Faberlic-ը վաճառք է, կոսմետիկա է վաճառք է։ Սիրելի ինձ լսողներ, Faberlic-ը վաճառք չէ, Faberlic-ում վաճառք կարող եք անել, բայց կոնկրետ ինձ, երբ որ ես փնտրում եմ գործընկերուհիներ, ես վաճառք անողներ չեմ փնտրում, ես փնտրում եմ հենց գործընկերների, առաջարկում եմ տարբերակներ։ Այստեղ ամեն մեկը դուք եք որոշում վաճառել ապրանքը թե չվաճառել։ Եթե դուք սիրում եք դա անել կամ ձեր մտքում դա է անմիջապես գալիս, նախ թույլ տվեք, որպեսզի բացատրեմ ձեզ, որ կարող եք դա էլ չանել, դա էլ չվաճառել։ Ընկերությունը տալիս է քեզ հնարավորություն, որ դու վաճառքով ստանաս արագ եկամուտ, այսինքն ստանաս շատ նվերներ, շատ զեղչեր, սպառավաճառքների մասնակցես։ Եթե դու չես ցանկանում վաճառք անել, մի արա վաճառք, ոչ մեկ քեզ չի ստիպում։ Դա անցյալում էր, երբ որ մարդիկ իրենց ինֆորմացիայի պակասի պատճառով մտածում են, թե օրինակ կատալոգի միջի ապրանքներն են եւ վաճառք։ Ես էլ այդ ժամանակին այդպես կարծում։ Բայց եկեք այստեղ դուք ինֆորմացիային լիարժեք ծանոթացեք, տիրապետեք, վաճառքը անում են համով հոտով, եթե սիրում եք վաճառել, ուրեմն դա արեք շնորհքով, գնահատելով բրենդը, մեր ապրանքանիշը, չգցելով ապրանքի գինը, չկեղծելով, ընկերություն թույլ է տալիս միայն այդ դեպքում, որ դուք իր ապրանքը վաճառեք կատալոգի գներով եւ ստանաք դրանից շահույթ։ Իսկ եթե դուք պետք է վաճառեք զեղչերը հանած, դեռ մի բան էլ պակաս, ու հետո բողոքեք, որ Faberlic-ում եկամուտ չկա, Faberlic-ում միայն շամպուն են ծախում, դա արդեն կներեք ձեր խելքից է։ Այնպես որ վաճառքն էլ անում են շատ գեղեցիկ, շատ շնորհքով, մակարդակով, մենք ունենք թիմում շատ աղջիկներ, ովքեր հաճույք են ստանում իրենց վաճառքից, ովքեր ստանում են արագ եկամուտներ իրենց վաճառքից, դա արդեն ընտրությամբ է։ Ես ինքս իմ անձնական սեփական գնումների հիման վրա ստեղծել եմ իմ բիզնեսը եւ առաջարկում եմ այդ տարբերակը նաեւ։ Ինչպես կարելի է վերջո առանց վաճառելու ստանալ եկամուտներ։ Ես կուզենամ շատ պարզ այստեղ նկարեմ, ցույց տամ ինչպես, ասեմ, որ իմ փոքր աղջիկն էլ անգամ վերցնում է ու սկսում է նկարել, ու ես զարմանում եմ մեկ շատ մեծահասակների վրա, որ այս պարզ բանը չեն պատկերացնում, եւ ես մեկ անգամ եւս հաճույքով ձեզ ցույց կտամ իմ ընկերության հնարավորությունները։ Ես չեմ կարող չկիսվել այս հնարավորությունները, որտեղ ես պաշտում եմ այս հնարավորության տեսակը։ Տեսեք, սիրելիներս, ուրեմն կա խանութ,
մարկեր էլի չի գրում, իմ աղջիկը նկարչություն է անում եւ կա խանութ, սա Ֆաբերլիկի գործարանն է, հա, գտնվում է Մոսկվայում, գործարանում արտադրվում է 8000 անուն ապրանք, այս գործարանում 8000 անուն ապրանք է արտադրվում, էկոլոգիապես մաքուր, թթվածնային կոսմետիկա, մաշկի խնամք, գերմանական արտադրության որակի, լվացքի փոշիներ, տանմաքրող նյութեր, ամբողջ ապրանքատեսականին սերտիֆիկացված է, չի փորձարկվում կենդանիների վրա եւ գրանցվելուց հետո անմիջապես հենց արտադրողից գործարանից մեզ ապրանքը հասնում է, այսինքն գործարանից ապրանքը հասնում է սպառողին, ընկերության ապրանքատեսականին չի վաճառվում խանութներում, որպեսզի չկեղծվի, չթանկանա, հա, եւ չձևափոխեն փաթեթավորումները, այսինքն արտադրվեց ապրանք, հասավ սպառողին անմիջապես, օնլայն տարբերակով, ինտերնետ խանութի միջոցով, վերցնում ենք ապրանքները պահեստային գներից 20 կամ 26% զեղչով, ահա, սա իմ խանութն է, ովքեր որ գրանցված են ֆիրմայում, իդեպ ասեմ, դուք էլ ունեք սենց խանութ, դուք ունեք լոգի եւ պարոլ, սա ձեր անձնական լոգին ու պարոլն է, այս խանութի բանալիներն է, մտեք ձեր խանութը, կատարեք ձեր տան գնումները եւ տեսեք ինչքան հաճելի է կատարել գնումներ անմիջապես արտադրողից ու ստանալ որակյալ ապրանք։ Իմ խանութում կա այսքան ապրանք, անգամ սնունդ էլ կա, մի քանի սննդի տեսակներ էլ կան։ Ես ես ամեն ինչը անում եմ, հավանում եմ, դուրս գալիս եմ։ Եվ եղել է մի ժամանակ, որ ես գնումներ էի անում միջև Ֆաբերլիկը սովորական խանութներից։ Այստեղ էլ կային ապրանքներ, լիքը ապրանքներ կային, չգիտեմ, հազարավոր ապրանքներ։ Ինձ պետք էր գալիս, ես ճանապարհից մտնում եմ, արագ առնում է ինչ-որ ինձ պետք էր, չէին նայում ինչ ֆիրմայի է, չէին ժամանակի սղության պատճառով նույնիսկ հնարավոր էր չնայել ժամկետները, ինչպիսին են, ինչպիսին չեն։ Այսինքն ես դրսից եկած ապրանքը, դրսից եկած ենթադրենք 100 դրամանոց ապրանքը գնում էի 1000 դրամով, ինչու, որովհետև դրսից միջև այս 100 դրամանոց ապրանքը գալիս է մտնում է խանութ, ինքը անցնում է մի քանի միջնորդավճարներ, այսինքն 100 դրամի վրա ավելանում էր գներ, որպեսզի այս մարդիկ էլ շահույթ ստանան խանութի աշխատողները, խանութի տերը եւ այլն։ Այսինքն ես էլ սովորական կանանց նման միջև Ֆաբերլիկ ընկերությունում գրանցվել եմ, ես նույն գնումները անում եմ, մեկ էս խանութից, մեկ էս խանութից, մեկ էս խանութից, ինձ դուր էր գալի օրինակ, ինչ-որ մի շամպուն, մազի ներք կամ լվացքի փոշի, ինչ-որ մի ապրանք դուր էր գալի, ես էս խանութից դուրս էի գալիս, գնում էի ու պատմում էի ընկերուհուս, կամ հեռախոսով մամայիս էի պատմում, կամ քույրիկիս, պատմեցի, գովեցի, որ այս խանութում այս ապրանքը ձեռք եմ բերել, շատ մաչելի էր, մի հատ լվացքի փոշի առա, կամ մի հատ ամանի հեղուկ առա, ամանի հեղուկի հետ մի հատ գուբկա նվեր տվեցին ինձ, օրինակ եմ ասում։ Ընկերուհիս լսում է, ասում է լավ դպրոց գնալուց կգնամ կմտնեմ ես էլ։ Ինքն էլ է գնում, գալիս է այս խանութ, այս նախկին խանութի մասն է խոսքը։ Խորհուրդ տվեցի ընկերուհուս, եկավ, կատարեց գնումներ, իրան էլ դուր եկավ, գնաց, ինքն էլ իր ընկերուհի պատմեց, իր ընկերուհին էլ եկավ, կատարեց գնումներ։ Եվ այսպես անընդհատ մենք խորհրդատվություն ենք անում մարդկանց, սրա դիմաց չենք ստանում նվեր, չենք ստանում զեղչ, չենք ստանում աշխատանքի առաջարկ։ Տասնյակ տարիներ մենք անընդհատ կատարում ենք գնումներ, խորհրդատվություն ենք անում, ոչ միայն խանութներում, խորհրդատվություն անում ենք ամեն քայլափոխին, բայց դրա դիմաց մենք չունենք եկամուտ։ Ինչու չօգտագործենք այս հնարավորությունը, ինչու չօգտագործենք ինտերնետի հնարավորությունը, չէ՞ որ ինտերնետը տալիս է այդ հնարավորությունը։ Ինքը ասում է, այս նույն խանութի գնումները, իհարկե որակապես ավելի բարձր, 100%-ով բարձր են այս խանութի ապրանքներից, արտադրանքից, նույն խանութը տալիս է, այս խանութում դու ժամանակ չես ծախսում, հագնվես, դուրս գաս, գնաս, խանութ, հերթ կանգնես, կասայի մոտ կանգնես, չգիտեմ, անվորակ ապրանքի հետ շփվես, սա ինքը տալիս է քեզ օնլայն խանութ, պարզ, հասարակ գործողություն պետք է անենք, մենք մեծահասակ մարդիկ ենք, ունեցանք խանութը,
ունեցանք ինտերնետ հեռախոս, մի քանի կարգավորումներ ձեր ավագ նաստավնիկի հետ անում եք եւ այստեղից կատարում եք գնումներ, ստանում եք նվերներ, զեղչեր եւ այլն։ Ինչպես էիք խորհուրդ տալիս այստեղ։ Այս նույն խորհրդատվությունը դուք կարող եք էլի անել ձեր ընկերներին, մայրիկին, ծանոթներին, անծանոթներին, հա, ինտերնետով։ Մենք արդեն ունենք ուսուցման համակարգ եւ սովորեցնում ենք ինչպես անել առաջարկ, ինչպես գովազդի միջոցով հրավիրել նոր մարդկանց, ինչպես պատմել ընկերության առավելությունների մասին, այսինքն գրանցվեցիր խանութում, ունես on-line խանութ, ապրանքները ստեղից ես գնում, էլ չես առնում ստեղից եւ հրավիրում ես, պատմում ես քո ծանոթներին, քո առաջին 5 ծանոթին։ Պատմեցիր իրենց, գրանցվեցին քո անվան տակ։ Այս ընթացքում ուրեմն իրենք էլ նույն գնումները կատարում են, նույն անձնական գնումները կատարում են եւ դու քո փոքրիկ թիմով ստեղծում ես ֆիրմայի համար շրջանառություն, ապրանքաշրջանառություն եւ այս ընթացքում նույն գործողությունները կատարում են քո հրավիրած մարդիկ։ Իհարկե ոչ բոլորն են զբաղվելու բիզնեսով, կան մարդիկ, ովքեր կգան ոչինչ չեն անի, խանութ է, մյուս խանութում էլ չէ, հազարավոր մարդիկ մտնում, դուրս են գալի, ոչ մի բան չեն առնում, պարտադիր չի 1000 հոգին էլ մտնի կամ 100 հոգին էլ մտնի ապրանք առնի, հնարավոր է այսքանը չառնեն, բայց հնարավոր է այստեղ ներքևի մարդիկ չալարեն եւ իրենց գնումները կատարեն, այսինքն ձեր միջոցով ստեղծվում է ցանց, խումբ, դուք եկամուտներ եք ստանալու ոչ միայն ձեր հրավիրած մարդկանցից, դուք եկամուտներ եք ստանալու ձեր հրավիրած մարդկանցից, իրենց այսինքն ինչքան ներքևում մարդիկ հրավիրեն մարդիկ, ինչքան այստեղ հրավիրեն մարդիկ, դուք բոլորից էլ ունենալու եք եկամուտներ 3-ից 23%։ Ապրանքաշրջանառությունից դուք չվաճառեցիք ապրանք, դուք միայն գնեցիք ձեր տան գնումները, բայց ապրանք չվաճառեցիք։ Շամպուն, հեղուկ, ատամի մածուկ, լվացքի փոշի, հագուստ, կոշիկ, բիժուտերիա, վիտամիններ, այսինքն աշխարհում ամենաշատ սպառվող ապրանքները արտադրում է Faberlic ընկերությունը։ Որտեղ ուզում եք գնացեք ձեր օֆիսը, դուք կարող եք փոխել տվյալ երկրից, քաղաքից, պետությունից անել ձեր գնումները։ Այսինքն ստեղծելով ապրանքաշրջանառություն դուք ստանում եք 3-ից 23% եկամուտ։ Ահա ամբողջ process-ը սա է, շատ պարզ, հասարակ, ոչ մի ռիսկային բան չկա այստեղ, եթե ձեզ դուր չի գալիս եկամուտ վաստակելու հնարավորությունը, ոչինչ մի արեք, դուրս եկեք, ուղղակի կատարեք ձեր անձնական գնումները, չեք էլ ուզում օգտվել, մի օգտվեք, այսինքն պարտադրաբար ոչ մի բան չկա, բայց կարծում եմ ցանկացած մայրիկի, կնոջ կամ թեկուզ ոչ, ինչու միայն մայրիկի, ցանկացած մեկի համար, ով թեկուզ աշխատում է վարձու, հա, պետական աշխատող է, ուսումնասիրելով այս հնարավորության տեսակը, ցանցային բիզնեսի առավելությունները, ինքը կարծում եմ կձգտի ունենալ սեփական բիզնես եւ ստեղծել пассив եկամուտներ իր համար, որովհետեւ ամբողջ կյանքում մարդը չի կարող աշխատել պետական աշխատանքում։ Ասեմ, որ մենք ունենք ուսուցման համակարգ, ես շատ չեմ էլ մանրամասնում ինչ գործողություններ ենք անում, որտեղ այդքանով չի սահմանափակվում, ես պարզ բացատրեցի